Չորս տարեկան էի, անբացատրելի անդիմադրելի ցանկություն ունեի նկարելու, ինչ-որ մի բան, նկարչությամբ զբաղվելու, չգիտեմ ինչով, ինձ որոշ չէր ասել, պիտի նկարես. Բացի դրանից ես ուզում էի դառնալ շատ նշանավոր մարդ, որպեսզի ինձ նորերը ճանաչեն. Ինչի, ես չգիտեմ, ինձ որոշ նույնպես կար, չէր հուշել. Իրեն առաջին մատիտները գունավոր, որ վեց գույնի մատիտներ, որ մայրս նվիրում էր ինձ. Փոքրիկ մի քանի թերթանի նկարչական ալբոմների հետ, որոնք ես ստացնում էի բարձի տակ, և գիշերները արթնանալով շոյում էի այդ մատիտները, որտեղ ավելի գեղեցիկ բան աշխարհում ինձ համար չկար. Իսկ 12 գույնը ուղղակի շռայլություն էր, 12 գույնանմատները սարելա, դա ես ուղղակի ինքս չէի համարձակվում, դիպչել այդ մատիտները, խնդրում էի, որ մեծերը սրեն ինձ համար. Այդպես ես, դա իմ մանկությունն էր. Հետո ես սովորում այդ դպրոցում, սովորական մի գերազանցիկ աշակերտ, շատ եմ ձողջում գերազանցիկ լինելու համար, որտեղ դա հիվանդություն է, գերազանցիկ լինելը հիվանդություն է. Մեկ տարի նկարչական խմբակ եմ հաճախել, գնել էի Պուշկինի կիսանդրին, դա էր գեղեցկության իմ սիմվոլը և ուրիշ սիմվոլներ էր կային, խորհրդանիշեր, ծովանկարներ, որ հայրս էր գնել. Հետո Այվազովսկին, Այվազովսկին երրորդ տարիքը. Ընդօրինակել եմ շատ նկարիչների, Կարմիններս ամբողջը ծախսեցի, որտեղ Վան Գոգին էի ընդօրինակում. Վան Գոգը ինձ երևի ամբողջ կյանքում է ուղեկցել, Ռեմբրանդը, Ռեմբրանդի վրա Արմս խաղացել է, մեկ-մեկ որակն են հայ, ես հարաշնում, որտեղ Արմս խաղացել է վրա. Հետո ինստիտուտ երբ չընդունվեցին նորից մեծ դեպրեսիայի ալիք ունեցա, որովհետև սովոր էի, որ պետք է առաջինը լինեմ ամեն տեղի, անկար ծախողվեցի. Ինստիտուտում շատ էի աշխատում, տղերս կարտ էին խաղում ու խաղում էին, ես նկարում էի բնորդում. Մի քիչ սովորեցի նկարել, մի քիչ նկարել գիտեմ. Ես համարում եմ, որ ես մի քիչ նկարել գիտեմ, շատ քիչ. Ես համարում եմ, որ դա անհրաժեշտ էր. Բայց ինստիտուտին ծաղակին հետ գցեց նկարչությունից, որտեղ այդ ակադեմիական դաստիարակությունը պետք է որ ազդեցություն ունենար անպայման, բացասական. Չնայած զարմանալիորեն դրանից հետո ուզեցի ազատագրվել և արդեն հոգնել էի աչք, պիտ, վերան, տերթ, նկարելոց, ամեն չտ հոգնել էի և նկարում էի վերացական նկարներ. Դրանից հետո մի պորտրետ էի նկարել, որ Հենրիկ Իգիթյանը շատ է գովերգել այդ պորտրետը, Ալեքսանդր Գրիգորյանն է նկարել. Ես չեմ կարծում, որ դա գլուխ պորտրետ է, ոչ մի քանի պորտրետ չկա, ավելորդ կովերգներ էին, հետո հակադրեցին իմ հետագա
նկարչության հետ, որը շատ ավելի խորն էր եւ հետաքրքիր, բայց այդ այսպես ասած տրադիցիոն հայկական չէր։ Եվ ես այնպես հրաշամանուկից, որ սիրված փայփայված Մինասի եւ ուրիշների կողմից մի քիչ մոռացան մատնվեցի եւ մտածեցի, որ փառք է արտահոր եւ փառասեր մարդայի, եւ ես սկսեցի նկարել նկարներ, որ հասկանալի լինեն ուրիշների համար, ինձ համար մի քիչ կեղծ նկարներ, եւ դրանք ինձ հաջողություն բերեցի, երբեմն կեղծիկ հաջողություն է բերում մարդկանց։ Նկարեցի նկարներ այսպես ազգային թեմատիկայով, դուդուկի տակ նկարում եմ եւ նացեի դնում մեր ժողովրդի համար։ Իմ նկարները ունեին էներգետիկ պիտխարի ուժ, եւ ես կարող եմ ասել, որ իհարկե դժվար է դրանց կողքին դիմանալ, բայց դա ինձ չէ բավարարում, չնայած կես գիշերին կարող էի արթնանալ ժամը 3-ին 4-ին ու գնալ, որպեսզի ասենք մի տեղ մի կնոջ մարմնի վրա սպիտակ գույն կսեմ կտարի վրա, դա ֆանատիզմ էր։ 84 թվականներից սկսած մտածեցի, որ ոչ մի ճաշակի չի ենթարկելու իմ արած, ոչ մեկի, ոչ մեկի կարծիքը ինձ համար հետաքրքիր չէ, ես նկարում եմ իմ հաճույքյանը։ Իսկ հիմա ես չեմ ուզում նկարել, բոլորովին ես նկարում եմ ուղղակի ձանձրույթը ցրելու համար, դա ցավալի բան է, իմ նման ֆանատիկ մարդու համար, որը շոյում էր մատիտները բարձի տակ դրված։ Ֆանատիզմը ես չգիտեմ լավ է թե վատ արդյունքի համար, իմ կյանքը այդպիսին է եղել, դա իմ կյանքը եղել է հիվանդագին նվիրվածություն դեպի իմ գործը, որ ես այսօր չեմ ընդունում, ես չեմ ընդունում, որ պետք է այդպես վերաբերվել աշխատանքին, ես չեմ մտածում, որ պետք է նկարչությանը այդպես վերաբերվել, նկարչությանը պետք է վերաբերվել ուրիշ մի կերպ, մի քիչ անփույթ, մի քիչ խաղի նման, մի քիչ հումորով, եթե հնարավոր է, ես այդ հումորը չեմ ունեցել, ես նկարա իմ ամենավերջին նկարն է, կրկոտ նկար է, բայց ես նկարել եմ ուղղակի չգիտեմ ինչու, ես կուզենայի, որ դա ինչ-որ մեկի հարկավոր լիներ, ես կարող եմ ասել, որ իմ կյանքը ավելորդ չի անցել, բայց նաև թախից կա և տխրություն, որ այդ ամեն ինչի մեջ նաև մի ավելորդություն կա, ցավոք սրտի, կուզենայի, որ դա այդպես չլիներ, ես հրաշալի ընկերներ եմ ունեցել իմ կողքին, հրաշալի մարդիկ, որոնք ոչ մի կերպ չգնահատվեցին, ոչ մի բանի չհասան, և ես էլ մեծ հաշվով ես չգիտեմ ինչ եմ ստեղծել, այսքան նկարության կողքին ես դարձյալ մնում եմ տխուր և միայնակ մեկը, որը չգիտեմ ինչի է վրցին վերցնել ձեռքը, գուցե դա ժամանակավոր բան է, գուցե դա պիտի անցնի, գուցե դա ինչ-որ մի ուժ կգա մի օր, հանկարծ կցնցի ինձ, ու ես կսկսեմ ուրիշ կերպ ապրել, և ուրիշ կերպ վերաբերվել ինձ, և ուրիշ կերպ վերաբերվել իմ գործին, կարող հանկարծ ես արտիստիկ մարդ եմ, կարող եմ փոխակերպվել ու դառնալ ուրիշ տեսակ մի մարդ, ինձ կարող առաջարկել մի պատ, որ ես ներկեմ, ու այդ պատը ես գեղեցիկ կներկեմ, ուրախանամ, և հաջորդ օրը արևը ուրիշ կերպ կծանի ինձ համար։ Mm-hmm.